Կոմիտասյան ելևէջներն ու ծիրանափողը նրան Չիլիից Հայաստան են բերել։ Սեսարը կամավորական ծրագրով է եկել հատուկ նպատակով։ Դուդուկ նվագել է սովորում։ Այնքան է հմտացել, որ ուսուցչի հետ Հայաստան եկած կամավորների համար երաժշտական երեկո են կազմակերպել։ Գիտար նվագում էի, բայց 3-4 տարի առաջ որոշել եմ դուդուկ նվագում եմ։ Նվագել։ 33-ամյա երիտասարդը գիթառահար է։ Հարավամերիկյան երկրից կամավորական ծրագրով Հայաստան գալիս է արդեն երկրորդ անգամ։ Փորձում է պրոֆեսիոնալ դուդուկահար դառնալ։ Ես հայ չեմ, հայկական արմատներ չունեմ, բայց իմ սրտին շատ մոտ է ձեր մշակույթը։ Չիլիում ուզում էի նոր գործիք սովորել, յութուբում մի օր փնտրում էի արևելյան գործիքներ ու շատ պատահական բացահայտեցի հայկական դուդուկը։ Մեկնեցի Արգենտինա, հայազգի դուդուկահար Գագիկ Գասպարյանի մոտ էի սովորում, բայց ցանկացա Հայաստանում մասնագիտանալ։ Արդեն երկրորդ տարին կամավորության շրջանում դուդուկահար Արսեն Պետրոսյանի մոտ է հաճախում։ Ըստ Արսենի, դուդուկի երաժշտությունը զգալու, հմտանալու համար սեսարին օգնել է, Հայաստանում մնակվել է։ Շատ լավ երաժշտական ճաշակ ունի, ընդունակություն ունի ու զգում է նաև հայկական երաժշտությունը, լատին, հա, հոգին, տակ, ինձ թվում է իրան օգնում է հայկական երաժշտությանը ու հայկական մշակույթին, մենտալիտետին ավելի լավ հասկանալու։ Ոչ միայն սովորում է, նաև զուգահեռ դուդուկի պատմությունն է բացահայտում, երգում է խազեր երգչախմբում, կամավորում Գյուրջիև անսամբլում։ Ցանկանում եմ պրոֆեսիոնալ դուդուկահար դառնալ ու այս հրաշք երաժշտական գործիքը Չիլիում ճանաչելի դարձնել։ Գյուրջիև անսամբլում կամավորելով կփորձեմ նաև նրանց օգնել, որ մենահամերգներով շրջագայեն Լատինական Ամերիկայում։ 2000 թվականից մինչև օրս Սեսարից բացի 58 երկրից հայ կամավորների միությունով Հայաստան 1300 կամավոր է ժամանել, եւ հայեր, եւ արտասահմանցիներ։ Իրանք ծախսով են գալիս, մենք ոչ մի ման չէ, այսինքն իրանք իրանց տոմսի համար են վճարում, իրանք իրանց ստեղի ապելածախսն են վճարում, ամեն ինչ իրանք իրանց ծախսով են։ Նրանք մեր երկրում ապրում են մեկ ամսից մինչև մեկ տարի, կամավորում տարբեր կառույցներում, փորձով ու գիտելիքներով իրենց ներդրումն են ունենում Հայաստանի տնտեսական, սոցիալական զարգացման գործում։ Հայ կամավորների միության նպատակը կամավորներ բերել, որ Հայաստանին որ մի օգուտ տալ, այսինքն իրանք իրանց փորձը, իրանց գիտելիքները ամեն ինչ ամեն ձևով կարողանան կիսեն մեր Հայաստանի տարբեր կազմակերպությունների հետ։ Շատ բախտավոր ենք, որ աշխատում ենք համատեղ 1400-ից ավել կազմակերպություններ Հայաստանում, ովքեր որ օգտվում են մեր կամավորներից։ Նայում ենք իրանց գիտելիքները, նայում ենք իրանց հետաքրությունները, նայում ենք մեր կազմակերպությունների կարիքները ու ըստ դրա իրենց ոնց որ կապում են իրար։ Կամավորության շրջանում նաև հայերեն են սովորում, մշակույթին ծանոթանում, հետագայում դառնում իրենց երկրներում հայկական մշակույթի տարածողը, ինչպես Սեսարը Չիլիից։ Քրիստինե Ոսկանյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։